Ավանդաբար հանրապետականների օգտին քվեարկող Ջորջիա նահանգում Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունների քվեների վերահաշվարկի արդյունքը հաստատեց։ Նոյեմբերի 3-ին Սպիտակ տան ղեկավարի ընտրություններում նահանգի բնակչության մեծամասնությունը նախապատվությունը տվել է դեմոկրատ թեկնածու Ջո Բայդենին։ Այսպիսով 78-ամյա Բայդենը դարձավ Ջորջիայում հաղթած առաջին դեմոկրատը Բիլ Քլինթոնից հետո, ով այս նահանգում հաջողության էր հասել 1992 թվականի նախագահական ընտրությունում։ Նահանգը վավերացնում է Բայդենի հաղթանակը, հայտարարել է Ջորջիայի պետքարտուղար Բրեդ Ռաֆենսբերգերը։ Նրա խոսքով ձայների վերահաշվարկի արդյունքը շատ մոտ է այն արդյունքին, որի մասին հայտարարվել էր քվեարկության գիշերը։ Ջորջիա նահանգի պետքարտուղարի կայքում հրապարակված պաշտոնական տվյալներով ընտրություններում Բայդենը մրցակցից առաջ է անցել 12,284 քվեով, նրա օգտին քվեարկել է 2,475,141 Հանրապետական Դոնալդ Թրամփի օգտին 2,462,857 մարդ։ Մինչ այդ գործող նախագահ Թրամփը շարունակում է մեղադրանքներ հնչեցնել ընտրություններում իր բնորոշմամբ զանգվածային կեղծիքների վերաբերյալ։ Քվեարկության արդյունքները վիճարկելու նրա թիմի բոլոր փորձերը, սակայն դատարաններում մեկը մյուսի ետևից անհաջողության են մատնվում։ Ջորջիայում Բայդենի հաղթանակը վերահաստատվելուց հետո էլ Թրամփի փաստաբան Ռուդի Ջուլիանին հայտարարել է, թե դա ոչինչ չի նշանակում և որ մտադիր են վիճարկել ձայների հաշվարկը։ Ջուլիանի խոսքերով փոստով ուղարկված քվեաթերթիկները վստահություն չեն ներշնչում, քանի որ նրա պարզաբանման համաձայն ընտրողի ստորագրությունը արտաքին ծրարի վրա է, ինչը հետո աղբաման է նետվում։ Թրամփի թիմի նման օրինակ փաստարկները, սակայն, դատարաններում համոզիչ չեն համարում։ Հանրապետականների հերթական պարտությունը Արիզոնա նահանգում էր, որտեղ դատարանը մերժել էր Թրամփի թիմակիցների հայցը, որով նրանք պահանջում էին արգելել տեղական իշխանություններին ընտրությունների պաշտոնական արդյունքներով Ջո Բայդենին հրճակել հաղթող։ Մինչդեռ Edison Research-ի տվյալներով Արիզոնայում Բայդենը Թրամփին հաղթել է ավելի քան 10,000 ձայնի առավելությամբ։ Ջորջիա նահանգումի դեպ հաղթանակի դեպքում Թրամփը միևնույն է չէր շարունակի աշխատանքը Սպիտակ տան ղեկավարի պաշտոնում։ Ջորջիան ընդ 4 նահանգներից մեկն է, որոնք կարող են որոշել ամերիկյան նախագահական ընտրությունների ելքը, քանի դեռ հաղթողն այնտեղ չի հայտարարվել։ Թրամփի նախընտրական շտաբը հայց է ներկայացրել Ջորջիայի դատարան նահանգի ընտրական հանձնաժողովներից, պահանջելով պահպանել փոստով ստացած քվեաթերթիկների հաշվելու և պահպանելու մասին օրենքը, և ըստ ամերիկյան լրատվամիջոցների հնարավոր որը հանրապետականներն այդ նահանգում երրորդ անգամ ձայների վերահաշվարկ պահանջեն։ Ընտրյալ նախագահ Ջո Բայդենի բնորոշման իր մրցակիցն անպատասխանատվություն է դրսևորում, փորձելով վիճարկել քվեարկության արդյունքները։ I think they're witnessing incredible irresponsibility. Incredibly damaging messages being sent to the rest of the world about how democracy functions. Ես կարծում եմ, որ մենք ականատեսնենք ինչ որ անհավանական անպատասխանատվություն։ Բայդենի համոզմամբ ի վերջո իրենք հստակ կհասկացնեն, որ հաղթել են։ Ես վստահ եմ, նա գիտի, որ չի հաղթել եւ չի կարող հաղթել, եւ հունվարի 20-ին մենք երթում կտանք։ Նոյեմբերի 3-ին տեղի ունեցած ամերիկյան նախագահական ընտրությունների քվեաթերթիկների մեծամասնությունը հաշվարկված եւ մշակված է, սակայն վերջնական պաշտոնական արդյունքները կհայտարարվեն առաջիկա շաբաթներին։ Ամերիկյան առաջատար լրատվամիջոցների ունեցած տվյալներն արդեն նոյեմբերի 7-ին վկայում էին Բայդենի հաղթանակի մասին։ Դեմոկրատների թեկնածուն նույնպես ազգին հղած իր ուղերձում հայտարարել է իր հաղթանակի մասին, ինչին հաջորդում են համաշխարհային առաջնորդների շնորհավորանքները։ Հանրապետական Դոնալդ Թրամփը, ով ընդդիմադիր ճամբարին մեղադրում է մեքենայությունների մեջ, նաև պնդում, թե գողացել են իր հաղթանակը, չի ընդունում պարտությունը։ Նա մի շարք դատական հայցեր է նախաձեռնել քվեարկության արդյունքները վերանայելու նպատակով, սակայն դրանք առայժմ որևէ դրական արդյունք չեն տվել Միացյալ Նահանգների 45-րդ նախագահին։